Ողջույն, ես Մանանն եմ, Դաֆնի բրենդի հիմնադիրը։ Շարունակում ենք խոսել նորաձևության միտումներից և այսօր մեր ուշադրության կենտրոնում տաբատներն են։ Թրենդներից խոսելիս ամենաշատը սիրում եմ նշել, որ շատ կարևոր է ձեր անձնային ոճի ձեռքբերումը և զարգացումը և որի շուրջ շատ հեշտությամբ տեղավորվելու են թրենդները։ Ինչպես նշեցի, այսօր խոսելու ենք տաբատներից։ Երևի նկատում եք, որ շարունակում են թրենդային մնալ լայն ձևվածքի տաբատները։ Տեսնում ենք նրանց և ցուցադրությունների ժամանակ, և մաս մարկետում լայն տաբատների բոլոր տեսակները այս պահին բավականին ակտուալ են, հատկապես դասական կտորից տարբերակները, ինչպես նաև կաշվե տարբերակները, և սա պատահական չէ, քանի որ այսպիսի տաբատները շատ հեշտությամբ տեղավորվում են բոլոր ոճերի մեջ, ինչպես օրինակ այժմ շատ տարածում ունեցող ոճը՝ գրասենյակային օֆիս քորը, որի շրջանակներում կարող եք այն կրել վերնաշապիկով, նույն կտորից պիջակով և ունենալ շատ գեղեցիկ լուք, և միևնույն ժամանակ կարող եք այն համադրել բոհո ոճի վերնաշապիկի հետ, ինչպես նաև կորսետների և ստանալ երեկոյան տարբերակ։ Բայց այնուամենայնիվ դիզայներները մեզ առաջարկում են և արդեն մաս մարկետում նույնպես ունենք նեղացող և ուղիղ տարբերակներ, հենց դասական տարբերակով, որը նորից օֆիս քորի շրջանակներում բավականին լավ է համադրվում, ինչպես նաև այլ համադրություններում ենք տեսնում։ Եվ ինչպես միշտ, վերջում ուզում եմ խոսել հետաքրքիր տարբերվող թրենդներից, որոնք ցավոք սրտի երկարաժամկետ չեն, դրանք կարճաժամկետ տարբերակներ են, բայց երբեմն ավելի երկար են մնում նորաձևության շրջանակներում, քան մեզ կարող է թվալ։ Օրինակ, բալոն տաբատները, որ հենց հիմա իմ հագին է, այսպիսի տաբատները լայն փողկերով, որոնք կտրուկ նեղանում են ներքևում, բավականին պոպուլյար են դեռ անցած տարի, և այս տարի նույնպես տեսնում ենք ցուցադրություններում, և չնայած սա կարճաժամկետ թրենդ էր և թվում էր, թե մեզնից պետք է հեռանա արդեն այս տարի, բայց 25-26 թվականի ցուցադրություններում մենք նորից տեսնում ենք այս տաբատները, որոնք կոչվում են նաև Ալադին հայտնի մուլտիհերոսի անունով։ Սրանք ունեն արևելյան ազդեցություն և հատկապես բոհո ոճի շրջանակներում շատ լավ են տեղավորվում։ Մյուս թրենդը, որը կարծես թե նորից ակտիվ է այս պահին, դա կողքը գծով տաբատներն են, որը վերաբերվում է բոլոր տեսակի տաբատներին, և լայն, և նեղ, և հենց կարգո ոճի, ինչպես նաև վերջին թրենդը, որ ուզում եմ առանձնացնել ձեզ համար, ամենաբարդն է, քանի որ այստեղ ունենք երկու տարբեր պրոդուկտի համադրություն՝ կիսաշրջազգեստի և տաբատի։ Ի դեպ, լայֆհաք այստեղ կարող եք ձեռք բերել առանձին կիսաշրջազգեստ տաբատ, որոնք լավ են համադրվում և կրել միասին, որովհետև այս թրենդը իսկապես շատ կարճաժամկետ է և բավականին բարդ է։ Նորից տեսնում ենք, որ թրենդները բավականին բազմազան են և շատ հեշտ է ընտրել ձեր տարբերակը, եթե ունեք արդեն հստակ ձևավորված և զարգացող ոճ։